Մենք նաև բավականին ակտիվ իրականացնում ենք բժշկասոցիալական փորձաքննության մեր գործընթացը, մասնապես հաշվանդամության խմբի տրամադրում, ընդ որում այդ գործընթացը հնարավոր արագության շրջանակներում մաքսիմալ պարզեցրել ենք, մասնավորապես չկա որևէ անհրաժեշտություն այցելել մեր գրասենյակներ, տրամադրել փաստաթղթեր, դիմումներ գրել։ Մենք ինքներս այցելում ենք բժշկական հաստատություններ և նաև պայմանավորվելով քաղաքացիների հետ այցելում ենք տներ, ընդ որում նույնիսկ չենք էլ սպասում, որ քաղաքացիները մեզ զանգահարեն, ունենալով վիրավորում ստացած քաղաքացիների ցանկը, մեր աշխատակիցները կապնվում են և իրենց այդ պայմանավորության արդյունքում այցելում են տներ, յուրաքանչյուր օր մի քանի տասնյակ այցեր ունենում ենք և նաև գործընթացը ամփոփելով տրամադրում ենք հաշմանդամության խմբեր, այն քաղաքացիները, ովքեր ստանում են հաշմանդամության խմբեր, այնուհետև նաև պաշտպանության նախարարության կողմից կստանան տեղեկանքներ, բոլոր վիրավորում ստացած քաղաքացիները արդեն կդառնան հիմնադրամի հիմնական շահառու։ Այս խումբը ընդամենը հնարավորություն է տալիս ավելի արագ գործընթացով իրականացնել աջակցության ստանալը, հաշվի առնելով, որ որոշ հիվանդությունների և որոշ վիրավորումների մասով կա առողջական որոշակի գործընթացի անհրաժեշտություն, մասնավորապես ի վերջո պարզել և ամրագրել հաշվանդամության խմբի առկայությունը անհրաժեշտ է մի քանի ամսվա գործընթաց, բուժման գործընթաց, հետևաբար որոշ դեպքերում հաշվանդամության խմբի տրամադրումը այո տևում է 3 ամիս, ոչ թե տևում է, 3 ամիս հետո ենք մենք իրականացնում, սակայն այս դեպքերի գծով արդեն կարելի ասել հիմնականում ակնհայտ է դառնալու ի վերջո հաշվանդամության խմբի ստանալը, դրա համար այս դեպքերում չենք սպասում այդ գործընթացը։